դու երկրի ղեկավարն ես, դու պետք է կոնսոլիդացիան, քաղաքական կոնսոլիդացիան դու ապահովես։ Այ ընդդիմությունը իրավունք ունի քեզ մերժի չգա, քեզ ինչ պետք է ասի, ժողովրդավարությունը է դա։ Դու իրավունք չունես, որովհետև դու պետության ղեկավար ես։ Ավելին ասեմ, դու պետք է ընտրված օրից, որ դարձար վարչապետ, պետք է դադարեցնեիր կուսակցական պատկանելությունը, որ չօգտագործես քո պետական լծակը կուսակցական նպատակներով։ Սա է տրամաբանությունը, սա է ժողովրդավարությունը, որ պետք է բոլորի կարծիքները լսել։ Դու ավելի հանդուրժող պետք է լինես, քան ընդդիմությունը, բայց դուք գանում եք ուղիղ հակառակը, դուք անհանդուրժող եք ընդդիմության հանդեպ։ Դուք դրանով երկիրը պառակտում եք, պառակտման արդյունքում ստանալու եք քաղաքացիական բախումներ եւ դրանից բխող բոլոր հետևանքները, որը շատ վատ է։ Մենք որպես համերաշխություն գաղափարը կրող քաղաքական ուժ եւ կուսակցություն, այդ տրամաբանությունը, այդ գաղափարախոսությունը ուզում ենք, որ բոլորը հասկանան ինչի մասին է խոսքը։ Բայց ցավոք սրտի շատ դժվար է ստացվում։ Մարդիկ տրամադրված են ատելության մթնոլորտում իրար դեմ դուրս գալու։ Մենք ասում ենք եկեք համերաշխության մթնոլորտում իրար հետ քննարկենք ընդդիմություն, իշխանություն, բոլորը, ովքեր շահագրգիռ են, ովքեր ուզում են այս երկիրը այս վիճակից դուրս հանեն։